ինչքան գումար է պետք Դուբայում տենց կոմֆորտ միջին ապրելու համար, էլի առանց ինչ-որ ճոխությունների, բան։ Ի սկզբանե պետք է հստակություն մտցնել, արդյոք ընտանիքում երեխայի առկայություն կա, որտեղ սա վճռորոշ հանգամանք է հանդիսանում։ Փոքր ընտանիքի դեպքում, եթե երեխայի առկայություն չկա, մոտավորապես կոմֆորտ կյանքի համար շատ ճոխություններ հաշվի չառնելով, կարող եմ ֆիքսել 4000-ից 5000 ամբողջ դոլար։ Տուն վարձելով։ Այո, ներառյալ տան վարձակալությունը, իհարկե կախված դե թաղամասից։ Իսկ եթե երեխա կա ընտանիքում, այս դեպքում ծախսերը բնականաբար ավելանում են։ 50%։ 6000 դոլար եւ ավելի։ Այո, մասնավոր մանկապարտեզներ պետք է բոլոր էքսպատների երեխաները հաճախեն, հանրային մանկապարտեզներ կամ դպրոցներ միայն էմիրաթցիների համար են գործում։ Իսկ ինչ արժեն պարտեզները ընդհանրապես։ 650, 700 ինչ թեքումով մանկապարտեզ է, որ թաղամասում է գտնվում։ Հասկացա։ Իրականում մեր Երևանում էլ հիմա այդ գներն է։